Hekayat Rengar Juri Masin. Barev Zes. Linum e Çilinum, mirë Rengar Jurelin. Hasta kashi, këtin më me të Rengar Jur. Mi orë në patrasu mërë këmelu. Në këmet mi bashak gëtë, Gërëf kalkan tagë, hanet koshit mërë, hanet shërërë, akav gishër anotë, u parket këmelu. Բայց ոչ մի քնելու, դաշտի երազ չէր տեսնում, որտև ինքը հայքներն է մորած ավակել։ Նմտը, իսկ իրա մայրը կասում էր, որ պետք է վարդագույն փաղիկներ հաշվել, ինքը հաշվում էր, բայց դա էլ չօգնեց։ Ինքը մտածում է ու հասկանում է, թե ինքը չէր հավաքել հալքներ։ Ոս թռավ ան կողնուց, հակավ իրա շորերը, հակավ կոշիկները, արգը հավաքեց իրա հալքները ու հանեց կոշիկները, հանեց իրա շորերը, լասավորեց դրեց տեղը ու պարկեց ու շատ հանգիստ քնեց, բարի գիշեր ընկերջում, բարի գիշերին է չկրում։ Ու այդպես հեքատը վերջանում է, այդքան կարճեր։ Բարի գիշեր։ Բարձի կտեսնես